Վանաձորի նորընտիր ավականու 33 անդամից 19-ի ձայնով Վանաձորի քաղաքապետը ընտրվեց Հայաստանի հանրապետական կուսակցության ցուցակը գլխավորող Մամիկոն Ասլանյանը։ Ավականու կազմում հանրապետական կուսակցությունն ուներ 13, Դաշնակցությունը 2, Լուսավոր Հայաստանը 10, նախկին ՕԵԿ-ը 5 և Բարգավաճ Հայաստանը 3 մանդատ։ Վերջին 3 կուսակցությունները հուշագիր էին ստորագրել և միասին առաջադրել Լուսավոր Հայաստան կուսակցության առաջին համար Քրիստ Մարուկյանի թեկնածությունը և ըստ նախնական պայմանավորվածության 18 ձայնով պետք է ընտրեին Քրիստ Մարուկյանին։ Ավականու նիստին նախ ընտրվեց ժամանակավոր հաշվիչ հանձնաժողով, որն էլ սահմանեց քվեարկության ընթացակարգը։ Հանձնաժողովում կար 5 անդամ, յուրաքանչյուր կուսակցությունից ավականում 1 անդամ։ Հանձնաժողովի աշխատանքներն ընթանում էին սկանդալներով, նախ երկար քննարկվեց, թե ինչ գրիչով պետք է քվեարկել և ինչ գույնի։ Մի մասը պնդում էր, որ ինչպես ցանկանում է, մյուսները, թե պետք է գրիչները միանման լինեն։ Դուք եք եկել միջամտել, մենք էլ ուրիշ բան ենք քննարկում։ Իբրև թե քննարկվում է, որ մի գույնի գրիչ օգտագործեն։ Դա էլ իրավունք չունեն, քաղաքացին ինքն է որոշում ինչ գույնով ընտրի։ Հազիվային հասցրել գրիչի գույնի խնդիրը լուծել, այժմ էլ իրարանցում առաջացավ, ովքեր իրավունք ունեն ներկա գտնվել քվեարկությանը։ Հեղինե Բիշարյանը հայտարարեց, որ ավականու անդամները իրավունք ունեն նկարել իրենց քվեաթերթիկները։ Հանրապետականներին էլ զայրացրեց այն փաստը, որ պատգամավորները իրավունք չունեն միջամտել ավականու նիստին։ Այս հարցի շուրջ համաձայնության չգալով ավականին որոշեց սկսել քվեարկությունը, ամեն ինչ հանգիստ էր ընթանում, մինչև այն պահը, երբ Լուսավոր Հայաստան կուսակցության ներկայացուցիչը քվեախցիկից դուրս եկավ ու բոլորին ցույց տվեց իր քվեաթերթիկը։ Հանրապետականները նշեցին, որ նիստը շարունակել չի կարելի, օրենքով սահմանված է, որ քվեարկությունը փակ է, այդպես էլ պետք է լինի։ Միավորված ուժերը Էդմոն Մարուկյանի և Հեղինե Բիշարյանի գլխավորությամբ սկսեցին բանավիճել հանրապետականների հետ, նշելով, որ իրենք պետք է բաց քվեարկեն։ Որոշվեց ընտրությունը շարունակել փակ քվեարկությամբ, ավարտին լրագրողները միացան, ավականու անդամները լքեցին նիստերի դահլիճը։ Հաշվիչ հանձնաժողովը հայտարարեց քվեարկության արդյունքները՝ 19 ձայն հոգուտ Մամիկոն Ասլանյանի, 14 ձայն հոգուտ Քրիստ Մարուկյանի։ Ավականու նիստի շարունակությունը առանց ընդդիմադիր դաշինքի ներկայացուցիչների էր։ Նիստը վարող Գայանե Քալանթարյանը ավականու հանրապետական և դաշնակցական անդամներին ներկայացրեց նորընտիր քաղաքապետին։ Ընտրությունների արդյունքները Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը համարեց սպասելի, հայկական վերածնունդի անդամ Հեղինե Բիշարյանը հանրապետականների օգտին քվեարկած դաշինքի ներկայացուցիչների քայլը որակեց անբարոյական։ Այս համար սպասելի արդյունք է, շատ սպասելի, և մենք բնականաբար պատրաստ ենք նաև այս ելքին, ովքեր ուշագիրը խախտել են, նրանք պարզվելու են առաջիկա քվեարկությունների ժամանակ։ Չենք վստահենք, որ մեր քաղաքական ուժը հստակ ընտրել է, իսկ նրանք, ովքեր շեղվել են, անբարոյականներ են, այդքան բան։ Ես համարում եմ, որ եթե դաշինքը կնքվել էր, պիտի որ պահանջը կատարվեր, համենայն դեպս պայմանավորվածությունը, դեռ չի կատարվել, մեղք նրանց վիզը ինչ կարող եմ ասել։ Որակում չկա, ընտրվել նոր քաղաքապետ, բոլորս պիտի համախմբվենք և աշխատենք։ Նորընտիր քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը հայտարարեց, որ չգիտի, որ ընդդիմադիրներն են իր օգտին քվեարկել։ Քաղաքի ղեկավարի պաշտոնում Վանաձորցին կարծում եմ տեսավ, ավականում 33 անդամները բոլորը վանաձորցիներ էին, անկախ իրենց կուսակցական պատկանելությունից։ Պարոն Ասլանյան, ովքեր էին ստեղծել։ Ես չեմ կարող ասել, ես չեմ անկեղծ, եթե ես գիտեմ։ Ինչպես ստացվեց, որ տեղական մակարդակում կոալիցիա կազմած քաղաքական ուժերը չկարողացան իրացնել պայմանավորվածությունը, Վանաձորում այսօր սա գլխավոր հարցն է, որը հենց ընդդիմադիրներն էլ խոստացան պարզել։